Հայվրացական սահմանին սադախլո Բագրատաշեն անցակետում բոլորին հայտնի կամուրջն այլևս չի գործում։ Մի քանի օր է գործարկվել նոր կամուրջը երկկողմանի, մի կողմը բեռնատարների, մյուս կողմը մարդատարների համար, մաքսայինում հերթերը բացառելու համար։ Հայաստանը Վրաստանին կապող խորհրդանշական բարեկամություն անունը ստացած զուգահեռ կամուրջները կառուցվում էին անցած տարվա մայիսից։ 60-ականներին կառուցված 5 կամուրջը նեղ է, թողունակությունը քիչ։ Նոր կամրջի գործարկման վերապես կավելանա բեռնափոխադրումների ծավալը։ Ուրախ եմ բոլորին ողջունելու հայ վրացական գործընկերային սերտ եւ բազմաբովանդակ համագործակցությունը ազդարարող այս կամրջի գործարկման միջոցառմանը։ Անկասկած ընդհանուր արժեքների եւ պատմական ժառանգության վրա խարսված մեր երկու եղբայրական երկրների դարավոր կապերը ունեն նման արդիական եւ ժամանակի պահանջներին համաունչ կարևոր ենթակառուցվածքի կարիք, որն ամուր հենք է ստեղծում մեր հետագա ծավալում համագործակցության համար։ Ուզում եմ նշել, որ կամուրջը ոչ միայն օգտակար կլինի Հայաստանի ու Վրաստանի քաղաքացիների եւ հյուրերի համար, այլև ռազմավարական նշանակություն է ստանում որպես արևելք արևմուտք միջազգային մայրուղու կարևոր մաս։ Այս կամուրջն ուժեղացնում է մեզ, մեր երկրներին, ամբողջ տարածաշրջանը։ Մաղթում եմ խաղաղություն մեր երկրներին, բարգավաճում եւ առաջընթաց մեր ժողովրդին։ Դեբետ գետի վրա կառուցված կամրջի արժեքը հայկական կողմի տվյալներով 9 միլիոն եվրո է։ Հայաստանը եւ Վրաստանը ֆինանսավորել են տրամադրելով 4.5 միլիոն եվրո։ Կամրջի կառուցման աշխատանքներին մասնակցել են հայ, վրացի եւ կորեացի մասնագետներ։ Ծրագրի կապալառուն իրանական Թունել Սադարյան ընկերությունն է։ Նախքան աշխատանքը սկսելը կարծում էինք, որ հիմքերի ֆունդամենտի համար շատ իջնելու եւ բազալտին հասնելու կարիք չի լինի, բայց երբ փորատումը սկսեցինք, մինչեւ 40 մետր իջել ենք, որ հիմքերը ամուր լինեն։ Սա շատ բարդ էր։ Հետաքրքիր փորձառություն էր աշխատել հայ, վրացի եւ կորեացի մասնագետների հետ։ Աշխատել ենք COVID-ի պատերազմի դժվար պայմաններում։ Սահմանին Հայաստանի ու Վրաստանի վարչապետները նաև առանձնազրույց են ունեցել։ Նիկոլ Փաշինյանն ու Իրակլի Ղարիբաշվիլին նշել են, որ բարձրաստիճան ինտենսիվ շփումները վկայում են հայ-վրացական հարաբերությունների դինամիկ զարգացման եւ քաղաքական երկխոսության բարձր մակարդակի մասին։ Այս շրջանակում Նիկոլ Փաշինյանը ցանոթացել է նաև Բագրատաշենի մաքսակետի աշխատանքին մատուցող ծառայությունների որակին։ Վարչապետը կարևորել է աշխատանքների որակյալ իրականացումը։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։